Ի շահ հայրենիքի բարօրության ձեր գործնեությունն եք ծավալում այստեղ բարեգործական եւ կարծում եմ, որ դա մարդասիրական շատ մեծ նախաձեռնություն է, որով դուք հանդես եք գալիս եւ կապ ապահովում Սփյուռքի եւ պատմական հայրենիքի միջեւ։ Շատ հաճելի է, որ ասացիք, որ կա միջազգային կանանց կազմակերպություն, դա ըստ ինձ շատ կարևոր է, որովհետև առանձին օրինակ հայ բոլոր մայրերը խաղաղության կողմնակից են, եւ ես համոզված եմ, որ Ադրբեջանի մայրերն էլ են խաղաղության կողմնակից։ Ոչ մի մարդ չի ուզի, որ իր զավակը գնա եւ զոհվի։ Իսկ միջազգային կանանց կազմակերպությունը մեզ դեր կխաղա այդ երկու ազգերի մայրերին համախմբելու եւ խաղաղության քարոշչությամբ կոչ անեն ամբողջ աշխարհին, որպեսզի խաղաղություն լինի։ Եվ ինչպես դուք եք ասում, կինը հավասարվ իրեն իրավունքներով տղամարդու հետ եւ ունենա իր բոլոր իրավունքները բոլոր ասպարեզներում, լինի դա կրթության, գիտության եւ բոլոր ասպարեզներում, կինը գտնի իր անտեղը, նույնիսկ կանայք ունեն մեծ առավելություն, որ որպես մայր կարողանում են եւ ջերմորեն լսվել, եւ ճիշտ խորհուրդ տան, եւ կարողանան տղամարդկանց, նույնիսկ նրանք կարողանում են ճիշտ ուղու վրա կանգնեցնել բոլոր ասպարեզին, աշխարհի հետ սահմանները բացվեցին, նորովի սկսեցինք նայել կյանքին, այ պետությունների կանանց կերպարները ուսումնասիրեցինք, եւ մտածում եմ, որ դա աստիճանական բարդ, բայց հաղթահարելի խոչընդոտ էր, որը այսօր կարելի է համարել, որ 70-80% հաղթահարված է։ Կարինե, ի՞նչ է նորեն։ Կարինե Խաչատրյան։ Եվ դուք ճաշտունը։ Ես հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհի եմ եւ փոխտնօրենը։ Կոնկրետ օրինակ ձեզ նման մարդիկ շատ են եկել եւ սեմինարներ են անցկացրել կանանց հետ, որը օգնել է, կա հույսի կամուրջ, որտեղ կա կանանց շահերի պաշտպանության խորհուրդ։ Ես կոնկրետ մասնակցել եմ այդ սեմինարներին ու իմ կյանքի մեջ մեծ փոփոխություններ են եղել։ Կնոջ դերի բարձրացման համար օգնում են նաև սեմինարները, այսպիսի շփումներ։ Ում էլ իմ պրոբլեմ պետք է ուրիշը լուծի։ Բայց այդ սեմինարների միջոցով ես հասկացա, որ ես պետք է լուծեմ իմ պրոբլեմները։ Այս սեմինարները հոգտակար են։ Ինքան ուրախ եմ, որ այս կարողացանք իրարու Հարգում ենք մեր ամուսնուն, հարգանքի դա դրսևորում է։ Նախապետական բաներ չկա մեզ մոտ։ Ավելի շատ նկատվում է Արեմտյան Հայաստանից եկածների մոտ։ Նրանք նախապետական բաներ ունեն, իրենց բարքեր ունեն, օրենքից դուրս չգալու խնդիրներ ունեն, իսկ մեզ մոտ դա չի եղել։ Օրինակ Սևանի Ավազանի ժողովուրդը եկել են Արեմտյան Հայաստանից, նրանց մոտ պահպանվում է նախապետական կարգերը, կնոջ չխոսելը, ենթարկվելը, մեծերի հետ չխոսելը։ Կոնկրետ ես էլ կին եմ, ես այդպես էլ վարվել եմ, եթե իմ ամուսինը նստած է եղել միայն իրեն ընկերների հետ, ես ինձ այնտեղ ավելորդ եմ համարել։ Ոչ թե թույլ չեն տվել, այլ մեր ինքն ակնհայտ խոսում է ճնշման դեպքերի մասին։ Դա շատ նորմալ շոգ է։ Ես ուզում եմ ասեմ, դա ճնշում չի, դա մեր սովորույթներն են։ Ես հիմա իմ տղաներին այդպես եմ դաստիարակում, որ իմանա, որ իրանց կինն էլ է մարդ, եւ իրանց կինն էլ խոսելու իրավունք ունի, եւ նաեւ կարող է իր կարծիքը արտահայտել։ Եւ անոնք ինչ կսեն, եթե որ այդպես կսեն, բան կներվի։ Չէ, եթե փոքրուց ես դու այդպես դաստիարակում, արդեն իրաց համար դա սովորական երևույթ է։ Հիմա դուք բոլոր ուսուցիչները։ Հաստատության գրադարանավարն եմ, Վանուհի։ Վանուհի։ Թումանյան Ալվարդ, հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհի։ Ռուսաց լեզվի ուսուցչուհի Աննա։ Հասմիկ Արաքելյան, պատմության եւ իրավագիտության ուսուցչուհի։ Գոհար Երկանյան, հոգեբանության բարոյագիտության ուսուցչուհի։ Ալվար Չոբանյան, ինֆորմատիկայի ուսուցչուհի։ Մելիքյան Կատյա, կարի արտադրության տեխնոլոգիայի վարպետ։ Աստղիկ Քոսակյան, խոհարարների վարպետ, խոհարարական խմբի վարպետ։ Գրիգորյան Արուս, վարսահարդարների վարպետ։ Մարզեն։
Շուշան Գալստյան, կազմակերպիչ, միջոցառումներ, այնտեղ էլի կազմակերպում ենք։ Բրավո, ահա։ Ռուսիա, մաթեմատիկայի ուսուցչուհի։ Մաթեմատիկս։ Ազատության կաշկանդման ցանկացած փորձ կնոջ համար իսկապես հավասար է։ Կարծում եմ այս դարում արդեն դա արդեն բռնաճնշում է, դա բռնությունն է, կարծում եմ։ Պարտադիր չի ծեծեն կամ մի բան, բայց եթե նրա ազատությունը կաշկանդում են, դա իր ուզած տեղը չաշխատի, իր ուզած գործով չզբաղվի, իր ուզած ձևով հյուր չընդունի, չհակնվի, իմ կարծիքով հայ տղամարդը պետք է ավելի հանդուրժող լինի։